Թվում է, թե Անուշն ու Ռուբենը գտել են իրենց խաղաղությունը։ Մի բան եմ բերել։ Գիշերը երկար էր, գիշերը անգին, ու ես քո գրկում կին էի երջանիկ։ Ես ուզում եմ դառնալ քո կինը։ Սակայն հայտնվում են նոր հանգամանքներ։ Պետք է ամեն ինչ անել, որ այդ հարսանիքը չկայանա։ Անուշին թվում է, թե իր դժբախտությունները ավարտվել են, ամենասարսափելին դեռ առջևում է։ Դու հաստատ շատ սխալ ես արել, որ այսքան ժամանակ ինձ խաբել ես։ Չեմ հասկանում։ Հասմիկ, գիտեմ, որ դուք քույրեր եք։ Բոլորն ունեն իրենց մեծ և փոքր գաղտնիքները։ Հասկացի, Ռուբեն, ինչ ժամանակ ա պետք քեզ մոռանալու համար։ Այդ տղամարդը Ռուբենն ա, չէ՞։ Էրիկ։ Դու ոչ մեկի մասին չես մտածում, մենակ քո մասին ես մտածում։ Էրիկ, սպասի, ուր ես գնում, սպասի։ Հարփին ինչ-որ ընկեր ունի, հա՞։ Ինչ-որ տղա կա։ Բոլորն օգտագործում են միմյանց գաղտնիքները սեփական շահերի համար։ Ասա։ Ո՞վ ա, մամ, անունն ասա։ Ռուբենի հարսնացուն Անուշն է։ Ի՞նչ։ Արփի, իմ աղջիկ։ Ես քեզ ինչ աղջիկ, Անուշ։ Լսի, ինձ աղջիկս խոցում է։ Ինձ աղջիկս չասես։ Ավելի լավ ա մեռնեմ, քան քո համար աղջիկ լինեմ։ Դիտեք Սիրո գերին հեռուստասերիալը երկուշաբթիից ուրբաթ ժամը 21-ին։ Էս էլ քո տղամարդը շատ լավ գիտի քեզ։ Շենթի եթերում։